Նաև այն ժամանակ էլ իրենք են պայքարել ծրադեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ որ մեղավորության բան նկատեցի ես անգամ, երբ որ անցակ։ Այո, Հայկ Մամիջանյան։ Պարոն Մամիջանյան, դուք համատեղելու եք խմբակցության անունից ելույթն է, համեցիք։ Ես ստիպված եմ շեղվել թեմայից, որովհետև համարում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն լսել ճշմարտություն, այլ ոչ թե այն ամեն ինչը, ինչ այսօր ասվելը։ Նախ սկսենք Տիկին Դավոյանից։ Տիկին Դավոյան, երբ որ խոսում էիք հրավառություններից, պիտի ձեզ հիշացնեմ 44-օրյա պատերազմից հետո, 21 թվականի արտահերթ ընտրություններից հետո Հայաստանի տարբեր մարզերում ու Երևանում ձեր արած հրավառությունները, այնպես որ դրա մասին մի խոսենք։ Հաջորդը պիտի անդրադառնամ Տիկին Բադալյանին։ Տիկին Բադալյանի խոսքը երկար էր, այդքան ժամանակ ես իհարկե չունեմ, խոսում էր բարոյականությունից, բարևարկությունից։ Ուզում եմ հիշեցնել Տիկին Բադալյանին, ներողություն եմ խնդրում, որ ես ամբիոնից ստիպված եմ այդ բառը կրկնել, բայց ձեր Փաշինյանն ա դրա մասին խոսել։ Փաշինյանը չէր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին խոսում, դրանց բոլորին պիտի շինենք։ Դե այդ բարևարկությունից կգնաք իրեն կփոխանցեք։ Ինչ վերաբերվում է տարբեր միջազգային ատյաններում Յոքուտ Հայաստանի խորհրդարանական դիվանագիտության ելույթներին, նախ ձեր գործընկերներից հարցրեք, թե մեր ելույթները ինչի մասին են, որտեղ ես ձեզ խորհրդարանական դիվանագիտության որևէ հարթակում երբեք չեմ տեսել։ Երկրորդը, Փաշինյանին փոխանցեք, երբ որ 4 բանաձևերից է խոսում, որ ադրբեջանական թեզա, երբ որ ներմուծում է Ալմատան, որը Հայաստանի համար պատուհասա դարձել ու մնալու, իրեն փոխանցեք այդ խնդիրները։ Չեմ հիշում, թե ով պատգամավորներից խոսել էր վասալությունից։ Ուզում եմ հիշեցնել այս ամբիոնից որևէ մեկը ձեզանից Լուկաշենկոյի հայտնի հայտարարության անդրադարձել է, բացի մեզնից։ Կամ երբ որ դուք խոսում եք վասալությունից, կարող է վասալության դրսևորումնա, կամ ում վասալության, ում հանդեպ վասալության դրսևորումը, երբ որ ադրբեջանական առաջարկը կապված հայ-ադրբեջանական հարաբերությունները Արցախյան հակամարտությունից զատելու, դուք ներկայացնում եք որպես Հայաստանի Հանրապետության առաջարկ։ Դե էլ չեմ ասում, որ նախագահ Տեր-Պետրոսյանը, նախագահ Քոչարյանը, նախագահ Սարգսյանը իրենց բոլոր կառավարման տարիների ընթացքում գումարային Ռուսաստանի Դաշնության նախագահներին այդքան շնորհակալություն չեն հայտնել, ինչքան Փաշինյանը վերջին 4 տարվա ընթացքում։ Անդրադառնանք պարոն Կոնջուրյանին։ Պարոն Կոնջուրյան, դուք խոսում էիք որոշ ընդդիմադիրների դեմքերը մոռանալու հետ կապված։ Դե ձեր դեմքը կարծես ոչ մեկ չի մոռանում, բայց կա մի խնդիր։ Հաճախ մոռանում ենք, թե դուք որ քաղաքական ուժն եք հիմա ներկայացնում, որտեղ սկզբում հժամի երիտ թևի նախագահն էիք, հետո լուսավորով պատգամավոր էիք, հիմա ոնց որ ԿՊ-ից եք։ Դեմքը չեն մոռանում, բայց համենայն դեպս մոռանում են հաճախ, թե որ քաղաքական գործից են։ Ձեր գործընկերները արդեն դա հասկացել են, դուք ոնց որ այդքան էլ չէ, երբ որ ես խոսում եմ լռություն արինում։ Շարունակությունը։ Անդրադառնանք իհարկե վերջում Ալեն Սիմոնյանին։ Պարոն Սիմոնյանը այդպես էլ չի հասկացել, որ այդ մեդալի շնորհումը եղել է փոխադարձության հիմքով։ Պարոն Սիմոնյանը չի հասկացել, որ դրանից հայ-ռուսական հարաբերությունները չեն տուժել, ոչ միայն չեն տուժել, դրանից հետո եղել են պետական այցեր, դրանից հետո եղել է կարևորագույն փաստաթղթերի ստորագրումներ, դրանից հետո 50,000 տոննա սպառազինություն անվճար եկել է Հայաստան, դրանից հետո Հայաստանի Հանրապետությունը գործարանային գներով գնումներ է կատարել Ռուսաստանից զենքերի, ու մենք չենք բողոքում, որ մեզ զենք չեն վաճառում։ Ավելին ասեմ, ավելի կարևոր բան, հայ-վրացական հարաբերություններն էլ չեն տուժել։ Հայ-վրացական հարաբերությունները այնքան չեն տուժել, որ 16 թվականին քառորյա պատերազմի ընթացքում Վրաստանի թե օթային, թե ցամաքային տարածքը Հայաստանի Հանրապետության համար չի փակվել։ Ի տարբերություն նրան, որ 44-օրյա պատերազմի առնվազն առաջին 10 օրերը Հայաստանի համար Վրաստանի օթային տարածքը փակեր։ Ես շատ ավելի երկար կարողանայի խոսեի, բայց կարծում եմ, որ մեր քաղաքացիները առնվազն այսքանը վերլուծելուց հետո կհասկանան, թե ով է ճիշտը խոսում, իսկ ով ոչ։ Այժմ
քաղաքացիական պայմանագիր խմբ